Տեմ կացեք, բալա, այանց ես մատաղ։ Լոխլավաննան, տեմ կացեք։ Փիս օրին լավ օր կկյա, թոռ օրին արև կկյա, մարդուն դարդին տերման կինի, մարդը մի նոր ուրախ կինի։ Տեմ կացեք, բալա, մեր բախտն էլ է սա։ Տեմը ի՞նչ էր։ Դիմացեք։ Հա, տեմ նույն արմատն է, դիմանալ, դիմանալ։ Արցախի այան ունի հատուկ նշանակություն։ Այաները ընդհանրապես եղել են իմաստուն։ Նրանց խորհուրդները մինչև հիմա թևավոր խոսքերով Արցախի բանահյուսական գրքերի մեջ օգտագործվում են մեր արցախյան հարսանիքներում ժամանակակից մենք ունենք այայի կերպար, որը նույնպես մեր համույթի մեջ է, անդամ է, եւ նա հանդես է գալիս միշտ այայի դերով նորապսակներին օրհնելով, երգելով, նրանց երջանկություն մաղթելով։